Միրագի օրը երեխան, ինչպես հիմա երեխան հասարան գնացին, առաջին հասարանի երեխաներուն հարց են տվել, ուսուցիչ սորվեցնում է դասնապանյան, դաս պատվիրանները, գիտեք, ինձ մեզ ասված ունենաս 5-րդը հարկի հայրդ մայրդ եւ ինչ բաներ ունես, ինչ բաներ չունես, եւ երեխային հարց են տալիս ուսուցիչ այնոր փածադրում է ծնողներու հարկանքի մասին, ասում է հարկե քումը հայրդ ու մայրդ ասիգա դասնապանի պատվիրանները մեգն է եւ հարց է տալիս երեխային այս առաջին 3-րդ հասարանի երեխային որ ասում է քույր եղբայրի հետ կապված պատվիրաններում մեջ ինչ հրահանգ կա երեխան տարում է ասում է մի սպաներ 1800 թվականին Yorkshire Անգլիայի մեջ երկու եղբայրներ են ծնվում մեկը մեծ էր մեծ եղբայրը գճանա քաղաքական կորձիչ դառնալ եւ գահաճողի parliament-ի մեջ առաջ կերտա եւ հայտնի թեմք դառնա միշտ եղբայրը փոքր եղբայրը գաբաշխար է քրիստոնյա դառնա Հիսուսին հետ որդ գլա եւ այս փոքր եղբայրը եւ որ աչապ լավ քրիստոնյա մը դառնա որ 1800 թվականներում իր խոսքերն եմ գարտում ես իմ ցանկս ամբողջով ինդիվիդացի եւ զոհելով իմ ցանկս իմ ընկերներս ամեն ունեցածս դերոջը խորանին արչեւ խորանին արչեւ եւ ըզգացի աստուծո ներկայությունը եւ աստուծո հետ մտա ամենագարող աստծո հետ մտա փոխ հարաբերության ուխտ մը գդրեցի իր հետը ես եւ ամենագարող աստվածը անգեբերջ նվիրեցի իմ ցանկս իրեն եւ անգելելով այդ թվականին 1800-ական Իրանու Թեյլեր էր Թեյլեր ընտանիքի երկու եղբայրներ ունեին Ուրեմն մեծ parliament-ին քաղաքական կորձիչ դարձավ փոքրը հոգևոր միսիոներ եւ ասված եւ աս ուխտը լավ աստծո հետ ասված իրեն Չինաստան ասավ Չինաստան կնա 200 տարի առաջով Չինաստան գերտա եւ այսօր ժամանակ անցած եւ քնած այդտեղ միսիոներություն են ելու չինացիներու մեջ եւ ադոր հետեւանք այսօր մենք գտեսնանք որ Թեյլերի Չինաստան երթալու միջոցով Հատսն Թեյլերը աշխարհի բոլոր երկիներու մեջ ճանաչում ունի իբր միսիոներ 200 տարիներ առաջ եւ իր միսիոներդը գաճում են China Inland Mission Չինաստանի ներքին միսիոնարություն եւ այսօր նա ճանաչված է իբր Overseas Missionary Fellowship այդ երկիներու միսիոնարական հաղորդակցություն անվանդակ եւ մենք նրա մասին ալ գիտենք բոլոր երկիներ մեջ իր հավատարմության մասին այսօր 200 տարիներ է Եթ Հատսն Թեյլերի միսիոնական կորզի մասին մարդիկ ճանաչված են եւ իրեն քրկեր թարգմանված են աս միսիոներին հայրերի մեջ ալգա եւ քաղաքական կորզիչ մեծ թե մեծ եղբայր փոքր անձը միսիոներ ամբողջ աշխարհ կրած Քրիստոսի նվիրեց իր ցանկը եւ որ այսօր ինսայկլոպեդիան բանակ ուզում եք իմանալ թե ով է Թեյլերը մեծ եղբոր մասին Եվ որ ուզում եք իմանալ քաղաքական կորձիչին մասին, որ ուզում եք իմանալ թե over Taylor-ը նրան հետեւյալ խոսքն են տնում։ Անգլիայի պատմությունը տեսեք, over քաղաքական կորձիչը հետեւյալն ասում Հատսն Թեյլերի եղբայրը։ Մեծ եղբայրը քաղաքական կորձիչը ճանաչվում է փոքր եղբոր միջոցով, որ միսիոնար դարձավ։ Իշխանություններ գուկանու գերտան Բայց Հիսուսի իշխանությունը հավիտյան կմնա։ Առաջին Հովանու 2:17-ը աշխարհը սալգանցնի անոր ցանկություններն ալ, բայց անոր Աստծո գամքը գդարե հավիտյան մտի մնա։ Ամեն։ Ով ենք մենք։ Այսօր ճանաչման մասին բանն ենք երեխամը գար որ դունեն դուս կերտար, բադանին էր, աղջիկ տղա հանդիպելու շաբաթ օրը քոլեջական էր գերտար։ Մաման իրեն մեկ բան ասաց, որ ադիա չեր մորանար, եւ որ օդարության մեջ էր։ Աղջիկս շապադորը երբ կերտած դղաներու դեսնելու կամ գիրագյորը հանդիպումներու կերտած հետեւյալ խոսքը՝ «Չմորնաս, թե ով ես տուն»։ Ժառանգություն թողելու մասին մի խոսենք ասոր։ Ժառանգություն, ժառանգ ցկելու համար։ Արագած 13:22 Փարի մարդը իր թորներուն ժառանգություն գտողու, բայց մեղավորին ստացված կը արդարին համար գբահվի։ Սողոմոն իմաստուն, որ աշխարհի ամենահարուստ մարդն էր եւ ամենաիմաստուն մարդը, շատ բաներ ուներ եւ ադոր համար իր քիրքը
ժողովողի քիրքը եւ իմաստության քիրքերը բոլոր որոն հեղինակը ինքն է երկերկոցը մեջը շատ բան խոսում է ունեցվածքի մասին դեր եւ դիգին նոր ամուսնացած են մեկ երկու ամիս անցել է մեմնալ վիճապանություն է լինում մեմնալ դղամարտը լինդա է լինդային ասում է դիգնոջը որ ես գիտեմ ասում է թուն ինչու համար հետս ամուսնացա որտեւ իմ բաբիկը 10 միլիոն դոլար ժառանգություն է թողնում Linda'n gıtan ay khelatsi gese inz inch qarar ore babiga inz qarar ore 10 milyona yev Solomon imastun yete gartan yev polor kirk imastutyan pletsun gdesnak vor araknerun ampopum inch jogovogh 12 13-i mech ne vor krvaz e urdeg asum e ais polor khoskion vaghtsyan lseng astuzme vaghtsir u anor badviratnere bahe vasi martus polor bardaganutyun asigan meng aisor pidi khosink Նորեն գսեմ ժառանգության մասին, ունեցվածքի մասին։ Այդ թողած ժառանգդ քիչ կամ շատ այդ չափ կարևոր չէ։ Այսօր ավելի կարևոր ժառանգության մասին պիտի խոսենք։ Ինչ ավելի կարևոր ժառանգություն կա ունեցվածքին դրամեն, որ դու զավակներուդ պիտի հանցնես, երկրորդը պիտի դաս, ժառանգություն ուզես ցկել քո զավակներուդ, իբր հայր եւ մայր։ Որ ավելի կարևոր է, քան ունեցվածքը։ Ինչ ավելի կարևոր կա։ Նյութականը ժամանակավոր է։ Ժառանգություն։ Ինչ ժառանգություն։ Ժառանգությունը, որի մասին խոսել ենք այսօր, այն ժառանգությունը չէ, որ հանուն երեխաների ծնողները մահից հետո ինչպիսին է տրամը, այլ նյութական ունեցվածքը կամ անշարժ գույքը, շենքը։ Այդօր այդ ժառանգության մասին չենք խոսելու, այն մասին թե Ինչ են ժառանգում մեր երեխաները մեզանից ներկա բահին ոչ թե մահեն իդ արդեն ուրիշ հարց եղավ քանի որ դա շատ ավելի կարևոր է քան այն ինչ կարող ենք դալ նրանց ավելի կարևոր է դավածը ներկա բահին քան դա ցկերի դունը կամ դրամը կամ թադարանները երեխաները ծավալում են այն բանի վրա ինչ որ մենք փոխանցում ենք իրենց ինչն են մեզանից ժառանգում մեր երեխաները եւ մեր թորները Որը ինչ են ժառանգություն դալիս։ Մի քանի գեդեր։ Երեխաները ժառանգում են առաջին մեր ըզգզբունքները։ Այդ ըզգզբունքները երեխաները քեզանից ժառանգում են։ Դուն ուզես կամ չուզես, երեխաները զածծում են։ Դուն ուզածդ խոսիր։ Իրենք ըզգզբունքները որտեգրում են, յուրացնում են։ Եթե լավ որ բաներ ունիս, լավն են որտեգրում։ Վատ ունիս, վատն են որտեգրում։ Առաջինը մենք ժառանգություն ենք դալիս մեր ըզգզմունքները։ Մեկ անգամ առաջին տասարանին երեխայինսին որ աստծո պատկերը գծեք։ Երեխաները մեկ երավ գծեց ձիաձանը։ Քույնս կունեցավ աստված ես պատկերացու, աստված չենք տեսա, եթե դիմացեք աստծո մեկ աստված աստված գծեցեք մեծ երբ։ Ինչ կգծեիք։ Մտածեք։ Այս երեխան աստված չի տեսած ձիաձանը 7 քույները գծեց, ասենք գնով ասի, այն ժամանակ աստվածը սա է։ Ուրիշ երեխամը ալեհեր ձերունիմը ջերմակ մազերով ադալերամ ասված էր։ Ուրիշ երեխամը նգարեց Սուպերմենը, հիշում եք գծերի։ Սարներուն գծերի ամեն բան ու որ ուզեք երթա ասվածը սահման չգա։ Սուպերմենը ուր գուզե Սուպերմենը։ Բնական է մարդը քեր մարդկային է։ Ամեն ձեր երթա։ Իս աղջիկ մնալ որ չեր կարողանում պատկերացնել թե ինչպեսին աստված նկարեց իր հորը պատկերը ասավ ես աստված չեմ տեսած ես ամենը շատ հայրիկիս աստծո եմ նմանցնում այսօր ծնողներ հայրեր ձեր երեխաներ ասում են դու աստված ես իրեն համար դու աստծո պատկերացումն ես Աստված չի տեսնում, բայց քեզ է տեսնում։ Արդյոք Աստծո հատկանիշները հոր մեջ տեսնվում են, ով հայր մեր։ Հայր Աստված։ Աստվածի բր հայր երեխաները նայում են Աստծո հատկանիշները քո մեջ դան։ Երկրորդ օրինաց 6-9-ի մեջ կարդում են 5 դակարանի մեջ Աստծո խոսքը մեզի հստակ ուղություն է տալիս։ Երկրորդ օրինաց հայրերու մասին հատկապես Եվ այս խոսքերը, որոնք այսօր քեզի պատվիրեցի, քո սրդիդ մեջ թողլան։ Ուզանող քո որդիներուդ գրգին անգամ սորվեցուր։
Te danıt meç nistad adenet, te campa kalaz adenet, te bargelu yev te yellu adenet, anons vra hosir, zanong nişani hamar serkit vra gabe, ucagat nocit hamar açgörüt meçtegı toğullan, zanong ku danıt trantiknerun vra yev türnerut vra kre. Yegrod, gironi masin bit sorvetsiniz. Gironi selov çeng asun vor gironi at ընտանական հասկացությամբ գրոնը սելով հասկաց ուզեմ ու ասել Հիսուս Քրիստոսի ճանաչում Աստծո ճանաչում Աստվածաշունչի մեջ եղած երեխաներուն շիդակ կերպով դերոջ մասին սորվեցնել առաջ պետք է որ Աստծո խոսքը մեր սուդում լինի Տունչես կնա սորվեցնի մի փամ որ ճունիս ուրեմն մեր ցանկով օրինակ մի դլանք մեր հավատացի մենք պիտի դանք անիչ որ մենք ունենք ճունեցածը չես կնար ժառանգություն դալ ուրիշին Եթե դունուզում ես զավակ մի բան անես, դունադի գիտնես։ Եթե դուն հնազանդ ես, զավակը կհնազանդ չլար։ Եթե դուն ուզում ես երեխատ մի բանի հավատա, դուն մի հավատաս։ Եթե չես հավատա հավատում կուսածիդ երեխատ ընդառապես ադոր չի հավատալու։ Ուրեմն մենք պիտի սորվեցնենք, ինչ որ մենք անում ենք, ըստ գզբունքներ, գրոն երկրորդ Անցած շաբաթից էսի ուսումնասիրությունը բիդենեի երկու ամուսնացած անցած էլի մոդավորես 1677 թվականին երկու անցիկ ամուսնացած էին եւ քանի մս սերունտես սերունտ ուսումնասիրություն եղած էր մի երկու մարտիկ մեկը անաստված էր եւ իրեն մեզ անաստված գնգամի հետ ամուսնացավ շատ ամբարո գնգամի հետ եւ երկու ուսումնասիրություններ ցեզի բիդի ներկայացնեն ասեն վատ վարքի դեր մի դղամարտ ամուսնացավ ամբարի ամբարո մի գնոջ հետ Եվ արդյունք ինչ եղավ։ Երկու ամբարոներ ամբարձրացան կամ անաստված մարդիկ ամուսնացան, ասենք ունեցան 1900 սերունդ մարդիկ։ Սերունդը սերունդ, ասես երկու ուսումնասիրության մեջ, ուրեմն առաջինը ունեցան 1900 հոգիներ, որոնք երկու սերունդներով մեջ շարացան, այսինքն շատ օրհնվեցան, բազմացան, եւ ինչ դուրս եկավ։ 1900 հոգիներում մեջ են Երկու ոչ հավատացյալ մարդիկ որ ամուսնացան 771-ը հանցագործ դուրս եկան 250-ը ծերփակալվեցան դարբեր օրինախախտումներով համար 60-ը քողեր եղան թալան 39-ը մեղադրվեցին սպանության մեջ մարդասպան 40 գանայք դարաբում էին վեներական հիվանդության Այս մարդիկը, եթե հաշվեինք իրենց դուժերը, եթե մեկ մարդու դեղ տնեինք, վրա-վրայի թրված 1300 դարվա փանդարգության հոդված կան։ Եվ Նյու Յորքի կառավարության վրա այն ադեն արժանացան 3 միլիոն դոլարի։ Այսօր դեմ ուրիշ ամուսնություն նաև ուսումնասիրվեց։ Նույն ժամանակ Edward family, Edward ընտանիքը, Ասոն դիարպետուն այս ամբարո անզգզբուկ մարդկանց հավատացյալ մարդիկ էին։ Այս ընտանիքը ընտանիքին ուսումնասիրությունը եղավ Ջոնաթան Էդվարդս, դարձյալ Նյու Ինգլենդ հանրահայտ քարոզիչ էր, որ եղել էր Նյու Յորք, Պրինստոն համալսարանի նախագահը, մեկը համալսարանի նախագահ դարձավ։ Իր ընտանիքին եղող 1344 հոգիները շատերը համալսարանի նախագահներ եւ պրոֆեսորներ դարձան։ 186 հոգին ավետարանիչներ էին, միջնեցից շատերը ակտիվ ծառայում էին իրենց եկեղեցիներում մեջ, նրանցից մեջ եղած էին, ովքեր եկեղեցիում ծառայում էին, 86-ը պետական սենատոր, 3 կոնգրեսականներ, 30 թագավորներ և փող նախագահներ, նրանից ոչ մեկը երբեք չի եղել փանդում, գամ ահկատներու գացարանում։ Ուրիշ խոսքով ամեն մեկ ազգզբունք, որ գա ունի իր հետևանքը, ինչ ես սորվեցնում։ Երկրորդ, մեր երեխաները պետք է սորվեցնենք հարաբերություններու մասին։ Ուրեմն առաջին ազգզբունք, երկրորդը հարաբերություն։ Ինչ տեսակ հարաբերություն, ամուսնական կյանքի մասին։ Ովքեր մայր եթե ցեզ հարցնենք, դե կարծեք ասեք մեկ հատ ինչ բան ամուսնությունը, ինչ կխոսակ։ Ամեն մեգերը դե տեսնեմ, վստահ եմ որ 100 հոգի արծեմ, 100 տեսակ ամուսնության քաղաքարներ կլսենք։ Ամուսնության հարաբերությունների մեջ այսօր մանա ամուսնական ընտանիքի խաթարման մեջ է։ Նոր նորմեր են ելնում։
Մենք գիտենք աղջիկ կա դրագա, հիմա աղջիկ դրագա։ Ընտանիքի կարևորության մասին ասված արու եւ եկ ստեղծեց։ Ուզեց որ ընտանիք կազմեն։ Պատկանելության մասին։ Մեր երեխաները պետք է սորվեցնենք պատասխանատվության մասին, պատասխանատվություն։ Անգլերենով պատասխանատու responsibility։ Ոչ թե ամեն բան դասի երեխայի, հապա պատասխանատվությունն ալ դասին, որ ամեն մեր ռազին հետևանքը գա։ Եվ ոչ թե մեղատրի միշտ ուրիշներուն վրա։ Աստված Ադամ եւ Հայեն է ստեղծում, ասում է ինչու դու են գերար, ասում է գիտես քո հատ ստեղծած դիգինը, գինը, որ ինձ դեր ինքը դավ։ Իր մեղքը Աստծո վրա է գցում։ Պարզա դանում։ Արդյոք մենք պատասխանատվության ենթարկում ենք մեր երեխաներուն, իրենց արարքներուն, որոշումներուն համար։ Սխալ կամ ճիշտ։ Պատասխանատվություն։ Որ շատ կարևոր է։ Մենք ընդառաջ ուրիշներուն ենք մեղադրում, մեր սխալ արարքները ինքը կանել դա։ Եվ պետք է կենտրոնանան, որ ամեն մեկ որոշում ունի պատասխանատվություն։ Հաջորդը, երեխաներուն մենք պետք է սորվեցնենք ժառանգության տեսակետով մեր նախապատվություններու մասին։ Երեխան ժառանգում են քո նախապատվությունները։ Այսօր եթե դուք եկեցիք ծնողներ երեխաներով, դուք ճիշտ դուք ծեր երեխային կամ ովքեր որ ցեզ նայում են պերատիտագով կամ միկրոսկոպով, որ քեզ համար գիրագյոր եկեցի երթալ աստուն երթալ կարևոր է։ Երկու երեխաներ խոսում էին նրա հետ, ասում է մեկը միշտ ասում է. «Գիտես ես շատ մտահոգված եմ, ինչու իմ հայրիկս ինձ շատ է սիրում»։ Ինձ համար աշխատում է գիշերցերեք, գնում է ավելոր ժամանակ աշխատում է, որբեսի լավ աշխատում է, լավ է, որ Թրամ շահի եւ վերջը որ մեծանամ ես քոլեջ երթամ։ Ես էլ լավ հասկացա։ Իս մամաս ասում է. Մամաս անտատար ու դերիք է պատրաստում, շորերս է լվանում, սենյակն է մաքրում։ Ինքսիկը նվիրած է ինձի, որպես ես հաջողիմ։ Լավ գիտես ինչու աբար մտահոգված ես։ Ասում է վախենում է, որ օրը բաբաս եւ մամաս ինձ մի թողեն մի դերտան։ Որտեղ են քո կանսերը։ Նախապատվությունը Աստծո խոսքը ասում է ցեզի համար կանսեր մի դիզեք ուր ցեցը ու ժանկը գաբագանեն ու քողերը բադը գծագեն ու գկորնան։ Այդ ունեցած մարդի, դեր ունեցածի մասին չեմ ասում։ Ուրեմն հաբա ասի մի արեք ասում է երկրի վրա ցեզի կանսեր մի դիզեք հագարակը Մատթեոս 6:33 Բայց առաջ խնդրեցեք Աստծո թակավորությունը եւ անոր արդարությունը ու այդ բոլոր բաները ցեզի միտի դրվին։ Ամեն։ Եվ ադոր նպատակը Սողոմոնը մասում ասում է ամեն բանի նպատակը Աստծուն մե վախցիր եւ իրեն բադե։ Եթե ասես որbiz նախ խնդրի Աստծո թակավորությունը, Աստված խոստանում է քեզ ամեն մի տան ինքն է դերը։ Ըսկզբունք ժառանգություն ոչ թե նույն տեսալը, նույն ստեղծողին է տալիս իրեն։ Աղբյուրն է տալիս, որ սահմանափակում չի գա։ Նեղության մեջ պիտի հայթայթե։ Ոչ թե որ ամեն բան լավ է, պատերազմի մեջ մի հայթայթե, ասում է ես քու դերը դեմ, քեզ մինակ չեմ տողելու։ Այս ըսկզբունքները գնաստորվեցնել երեխաներուտ եւ իրենց հասցնել շոն։ Վերին բաներուն վրա մտածեք, ոչ թե այս երկրի բաներուն, քանզի ինչ օգուտ ունի մարդը, որ բոլոր աշխարհը բացտգի ու իր անձը գործընծնե։ Ինչապ միլիարդադերներ կան, որ թադարկ արագ արագ թժող են գնում։ Իրենց ապական հայտնի չէ, Աստծո հետ չեն անցկացնելու։ Ինչապ հարուստներ կան անձնասպանության վերջածել։ Էլվիս Պրեսլին հոսեի այնադեմ, որ աչա դոսաներում մեջ մտավ, այդ մգրտական եկեցու անդամ էր, բապտիստ էր ինքը, հավատացյալ էր, իր երկերը սկսպի Էլվիս Պրեսլին, ամեն ավետարանական երկեր էին, կացեք նայցեք։ Հոգևոր ուրը սկսավ ուր վերջացրեց։ Ինչապ հարուստներ անձնասպանության գվե, ով անձնասպան գլա, ով հույս չունի։ Հանես պամը չմնաց։ Ամեն բան ունեցա թադար է, ունայնություն ունայնության զսավ ժողովողը։ Ամեն բան թադար է, բայց աստու ճանաչելը գմնա ճշմարդությունը։ Միասին լինելու նախապատվությունը։ Երևի ժամանակ անցան։ Երեխան ամենը շատ, գիտեք, սեր, իվերսը ձնոները Եսեք որ սիրում ենք, չէ՞։ Ցեզիսեմ, քիչ մկորձնական բաներ ասեմ, քիչ աբստրակտ, դառնակ դրիտեգուս, ոչինչ։ Սեր
Հավասար է ժամանակ։ Ոչ թե զգացմունք, ոչ թե աբրանք, ոչ թե մի բան դա զոհապելություն, պետք է սեր հավասար է ժամանակ։ Մեղումը գսիրեն ժամանակ կուտաս։ Ամենը թանկակին պանն է ժամանակը։ Ամեն։ Ժամանակ։ Հարստության հետ կապ չունի սիրելը։ Միջին հաշվով ձնողներ, դղամարդիկ Ամերիկայի մեջ մաքսիմում 15 րոպե շաբաթական ժամանակ կուտան խոսելու իրենց ծավակին հետ։ Ամբողջ 168 ժամից 15 րոպե։ Ինչ ես սպասում այդ երեխայից։ Հայր, իբր հայր ժամանակ դե ուզում։ Գարդիկ դե ուզում, խորտ դե ուզում, սխալ բան է որոշում։ Ուզում եք ցույցը ռեակցիա դաս իրեն փաթարես։ Սեր հավասար է ժամանակ։ Տերևս դուք ցեզի գնա խապել, ասելով որ գիտեք ես որակյալ ժամանակ եմ դալիս։ Ժարանք երեխաները ժարանքում են քու կորձելա ոճդ։ Ընտորնակում են քու վարկակիցդ։ Ծնողներ, ուզում եք ժարանքություն, ի՞նչ ես թողում։ Փամբակա հավանում ես, որ ինքնարն է։ Մի անգամ ավտոբուսը գնում էր, ավտոբուսը ժամանակին տածքին շատ խցանում գար։ Եվ մեկը գար մեջը ժամանակ ժողում ուներ դիտասներ։ Ժողովին այս մարդը նստած էր, խցանում են, գիտեք, որ խցանում լա գնեղվիշ, չէ՞, ժամանակին ես նայում, ուշանում ես, բրոպկա գա, խցանում է, ավտոբուսը գնեմ, ի վերջո գայոյի, այս մարդը կսկսի հայոյելով, գայոյելով, երբ որ օդի գանգարը ու կա դուրս է գալիս, դուրս է գալիս ադեն վարորդը, բարոն գսի, մի բան եդևը թողեցիք, գնա եդև, խորելով փամը մորցած է, վարորդը գսի, դուք այս ավտոբուսի մեջ վատ դպավորություն թողեցիք, հայոյանքովը, դուն վատ դպավորություն թողեցիր, այդ բարակային է, ինչ հետևանք ես թող, դա է ժառանգում երեխան։ Ժառանգ ենք տոնում հիմակվա համար, ոչ թե մերնել են վերջ, հենց հիմա։ Դա է ժառանգում։ Մեր կորձալը գերբը։ Եթե եկեցի ես հաճախում, ամենեն հավանականությամբ երեխան էլ կհաճախի։ Եթե աղոթում ես, ամենեն հավանականությամբ երեխան էլ կաղոթե։ Եթե խմող ես, ամենեն հավանականությամբ երեխան էլ պիտի խմե։ Եվ ուսումնասիրությունը գա, որ խմող երեխան մարդկանց զավակները 4 անգամ ավելի տենդենցիա ունի խմող լինելու։ Մի անգամ անձնավորությունը գար թաշտ էր գնում, եւ այկի էր գնում, եւ այկին իր երեխան օրորվում էր ջոջանագին վրա, դիգի մնար գալ քովը, ասավ դեսնում ես ադի իմ երեխաս է, իմ թորս է, իմ երեխաս է, ասավ եւ օրորվում էր, եւ գինը նայում էր այս երեխային, եւ ժամանակ վերջացավ, երեխան ասավ, հայրը ասավ, որ դղաս երթանք։ Ինչպես գիտեք, եթե այկիդանի երեխաները ինչ կսեն, երբ որ ջոջանագին վրա ուզում ես գրանք, ինչ կսե, մի քիչել, բաբա 5 ռոբեյալ, բաբան չուլ դվեց, 5 ռոբեյալ խաղացավ, ջոջանագով որորվեց, այս գինը նայում է, մի քիչ ետ 5 ռոբեն անցավ, նոր ասավ, դղաս, 10 ռոբե անցարդ եմ ես, ասավ, դղաս, երտավենք, երեխան ինչ միտս է, մի քիչ էլ, 5 ռոբե ալ, հայրը նորեն 5 ռոբե թողեց, ջոր օրորվի, ժամանակ անցավ, մի մնաց գին ասավ, որ դուք շատ համբերատար հայր եք երևում, հայրը դարձավ, ասավ, չէ ես ասավ, աչաբալ համբերատար հայր չեմ, ասավ, այստեղ որ հոս օրորվում է, երկու տարի առաջ իմ միշտ երեխա ունեի, օդովտար ունեցավ, եւ այստեղ ինքը մահացավ օդովտարեն, եւ այս երեխային դեպի ժամանակ չի անցկացրել։ Հիմա որ ամեն անգամ որ ինքը ինձ մեջ խնդրում է, որ 5 ռոպե ավելի օրորվի, ես հաջույք եմ ստանում իմ երեխայիս, որ իրեն դիտում եմ։ Այդ ժամանակը, որ ես միշտ երեխայիս չի գրծալ, հիմա այդ վայելում եմ ես։
աղոտկով դերոջ արչև երթանք։ Ժամանակը ինչպես ես անցկացում։ Մերնել եմ վեջ, պիտի կնահանդես ունեցած էդ։ Ինչ ժառանգություն ես թողնում քեզի հանցնված երեխաներում, երեխաները նվեր են, բարքև են, ամենամարդ երեխա չունենար։ Հիմա որ Աստված քեզի դված է, ինչ ժառանգություն ես թողնում եւ ընդօրնակում դա։ Աղոթ ենք։ Ով դեր անոնհոր եւորթվո եւ օգնի սուպանո փարք ու դանկեզի քու խոսքի համար որ մեզի ուղեց ցույց տված ես թե ինչպես ապրինք եւ ընդրենք քեզ առաջ մեր թակավորություն մեր յանքի մեջ Բաշեր Տերմասոս բոլոր ձունաները հայրեր եւ մայրեր որոնց տված ես թանգարժեք անստավորտներ հոգիներ հավիտենական պատրաստելու մեզ միջոց ես կործածում Աղոթե մեր ձունաներուն համար Եվ ովքեր որ ձնող են ուզում թարնան, օգնես կյանքի ժառանգությունը իրական գիտնալ հավիտենական ժառանգության արժեքներով մենք սորվեցնենք եւ ուսուսանենք մեր երեխաներում։ Քեզ եմ բերում բոլոր աղոթողները, բոլոր աղոթները, բոլոր խոստումները, բոլոր զղջումները, բոլոր աբաշխարությունները։ Եվ գաղութենք, որ դու մեր ձնողներուն երկնային ժառանգության պատրաստելու միջոց դարձնես։ Այս զավակներով մեզ հանձնած ես, օգնես մեզ, որպես կործածենք բոլոր քո փառքի համար։ Եվ քուսերը տոդես նա մեր մեջ։ Եվ ովքեր որ գարիք ունին փոխվելու, մեզի ուղղություն դուր, քո սուրբոգի առաջնորդություն դուր։ Որպես գարնանք քո զորությամբ օրինագելի ծնողներ լինենք։ Այս կոնտրակտ քո փառքի համար Հիսուս Քրիստոսյանով հանցնենք անհոր եւ որդվո եւ ունսպո։ Ամեն։ Եվ հիմա մեր դեր Հիսուս Քրիստոսի շնոր, գոր Աստծո սերը եւ սուպոքուն կացար հաղորդակցությունը ձեր բոլորի դլա, հիմա հավիդյանս հավիդենից, ամեն, երկա խաղությամբ եւ Աստված ձեր հետ։